Ինչն է պատճառը, հա, որ Գրիգի հետ հարաբերությունները գնացին այլևս չշփվելու։ Ցավոտանում ասում։ Ոնչս տեսել է, թե ես ինչեր եմ ընդունակ, առաջին հերթին մարդ լինեն։ Այդ արտահայտությունը ես շատ եմ օգտագործում, ճիշտ տղա լինել, ախպեր խի, խի է քո երեխեն նայում, ոմս կլապ։ Ուղղակի մի նայի, չեք տեսել հլը ինձ, չեք էլ տենա։ Շատ է դա կապեցին Ինա Խոջամիրյանի հետ, որովհետև այդ շրջանում արդեն խոսակցություններն էին, որ բաժանվել եք։ Մի րոպե, ես կասեմ դրա մասին։ Մայմեմ գինասում, օքեյ, կվեկալեմ։ Չկա մոտս է, հիմա տղա ենք, լինում է, որ մեր մոտ էլ փող չի լինում։ Այո, ես ունեցա այդ շալվարը։ Իմ համար օքեյ է, որ սենց մարդ տենամ, բայց իմ համար օքեյ չի, որ իմ կողքը տենամ։ Հաճելի կլիներ նմանատիպ հագուստով ինչ-որ մեկի իմ կողքը քայլել։ Օ, կոշիկները լավն է։ Դե իրանց ոչ նա, Լիլիթի ու Վահրամի, իրանք կիմանան։ Լիլիթն ու Վահրամը չեն։ Վայ, հասկացա։ Քո սիրած թեման է։ Ինչ հասիր, գժվում է, էլի։ Ինչ հասիր։ Ոչ նան հատականությունը եւ դրսեւորվում է մեր կյանքի բոլոր ոլորտներում։ Լուքընդ ֆեյսում այսօր հրընկալել եմ դերասան Զիրոյանին, ողջույն Զիրոյան։ Բարև։ Ինչպե՞ս ես։ Լավ, ցավոտանում։ Զիրոյան, զրույցս ուզում եմ սկսել քո ամենաչսիրած հարցից, ինչու հրաժարվեցիր Վահե անունից, որը քեզ ուղեկցել է շատ երկար տարիներ։ 20 տարի ուղեկցել եմ, 12 տարի էլ չի ուղեկցում։ Ինչու։ Դե, տեսակ տենց ոնց ասեմ, չեմ սիրում անունս։ Հա, հարց չկա, ծնողներս են դրել։ Սիրուն անունն, շատ մարդիկ լսում են, ասում են սիրուն անունս, ես չեմ կարող։ Արդեն 12 տարի է այդ անվան մեջ կոպիտ ասած տեղավորվում։ Դրա համար ոչ թե ընտրեցի ինչ-որ բեմական կեղծ անուն, այլ իմ ազգանունը։ Ազգանունը ավելի հաճելի է։ Կյանքիդ առաջին 20 տարում ամեն դեպքում ամեն ինչ հրաշալի էր անվան, թե էլի չէր սիրում, ուղղակի հետո հասկացար, որ կարող ես դիմել ազգանվանը տոկնությանը։ Մեծ ընկերական շրջապատ չէի մտել, դրա համար տենց հայաթի, տենց ինստիտուտի, դպրոցական, տենց որ դե նորմալ է, տենց փոքրուց գնացել ես վահե, տենց հետո որ արդեն շրջապատը փոխում ես, էլի նույն մարդիկ մնում են թե դպրոցը, թե ինստիտուտը, բա, բայց արդեն իրանք էլ փոխվում են ու որ լսում են, հա լսում են Զիրոյան, ու հաստատ չեմ կարծում, որ իրանց մոտ կարծիք կձևավորվի, թե խի Վահեմ չեն ասում, ասում են Զիրոյան։ Որտեղ իմ ազգանունն է։ Բեմական կեղծանուն չի, բան չի, էլի Արնոլդ չի, էլի որ ասենք, հա Վահե Արնոլդյան չի։ Զիրոյանը, որը որ ես կոպիտ ասած դարձրեցի իմ բրենդը։ Մինչև եթե նկատեցիր, որ ոնչն էլ, հա, ասում է, որ շատ կտրուկ է արձագանքում, երբ որ քեզ անունով են դիմում, եթե եթերում անունով դիմեն, ինչ արձագանք կտաս։ Իսկ հենց ինչ որ մեկ անուն դարձավ, գցում եմ մոտը։ Դու գիտես ինչ կա, որ չգիտեմ, որ երևի ոնչս տեսել է, թե ես ինչեր եմ ընդունակ, ախպերս, դու լավ ընկեր ես, դու գիտես ես ինչեր կարամ անեմ։ Կնախնդրեի չիմանայիք, թե ես ինչեր կարամ անեմ, երբ որ ինձ եթերի ժամանակ անունով են դիմում, ստոպ եմ տալիս ու տենց։ Ասեմ, պետք է ուշադիր լինեմ, հանկարծ անունը չտամ։ Դե հա, կիքսեք ուղենք, էտի խնդիր չի։ Չտես վատով մի տրամադրվի, լավ դե իմ համար արդեն քեզի բան։ Հետաքրքիր է, 10 տարի արդեն բեմում ես եւ ներկանում ես որպես դերասան, քո կենսակերպի կյանքի մեջ ինչ փոխեց այս ոլորտում որպես դերասան ներկայանալը։ Ինչ փոխեց, ավելացրեց իրականում։ Ինչ ավելացրեց։ Այն ինչ որ հիմա կատարվում է, ինչ որ հիմա տեսնում եմ, զգում եմ, ապրում եմ ու ավելի լավ եմ տեսնում, քան 10 տարի առաջ։ Դա տարիքի հետ է, թե մասնագիտության բերումով է։ Համ մասնագիտությունը, համ տարիքը։ Մասնագիտության մեջ երբ խորանում ես ամեն մի կերպարի մեջ ու բացում ես իր կյանքը, արդեն դու ես սկսում ինչ-որ կյանքի քո ապրած փուլերը ինչ-որ sense բացել։ Բացում ես ու հասկանում ես, որ լրիվ ուրիշ ինչ-որ հայացքներ կան, լրիվ ուրիշ ինչ-որ մտածելակերպեր կան, տարբեր մարդիկ կան, որոնք որ նույնը չեն։ Այդ է եղել։ Կերպար կերտել է, եթե մեխանիկորեն չի արվում, ենթադրում է հոգեբանական մեծ աշխատանք։ Սա քեզ օգնել է մարդկանց մի քիչ ավելի լավ ճանաչել, ավելի լավ ըմբռնել, գուցե, որովհետև օրինակ բացասական կերպար խաղալիս դերասանը փորձում է հասկանալ, ինչ հոգեվիճակների միջով է անցնում իր հերոսը։ Բացի հոգեվիճակի միջով անցնելը, նախ պիտի իմանաս ինքը ոնց է փոքրուց մեծացել,
ինչ խնդիրների միջով անցել, այդ խնդիրները, երբ որ դու իր կյանքի հասկանում ես, իմանում ես, վերլուծում ես ինքդ քո մեջ, արդեն պարզ է գալիս, թե իր հոգեբանական վիճակը ոնց է լինում։ Դրա համար էլ կերպարը տենց կերտվում է։ Ու չգիտեմ, ինչքան կերպար որ մատուցել եմ, այդ հանդիսատեսը կասի, ես փորձել եմ մաքսիմալ կերպարի կողմերը ցույց տալ, թե լավը, թե վատը։ Կապչունի վատ կերպար եմ խաղում, թե լավ կերպար եմ խաղում։ Պետք է իր լավն ու վատ կողմերը ցույց տաս, որ ասեն, հա, ինչ որ միտեղ գտնեն, ասեն, այս տղեն այդտեղ սխալ է, բայց ինքը ճիշտ տղա է։ Համար այդ տալիս եմ։ Թատրոնում դերերի ընտրությունը մի փոքր ավելի բազմազան է, բայց միաժամանակ դերասանները չեն վախենում թատրոնում դերի ընտրությունից, որովհետև մեծ մասամբ լսարանը չի ասոցացնում դերասանին այն կերպարի հետ, որը նա խաղում է բեմում, բայց լսարանը ասոցացնում է դերասանին այն կերպարի հետ, որը նա խաղում է էկրանին։ Այսինքն դու կարող ես էկրանին ինչ-որ կերպար խաղաս, քեզ եւ այդ անունով դիմեն դրսում, եւ այդ կերպարի գործողությունների համար մեղադրեն դրսում։ Այս առումով մի փոքր ավելի զգուշ ես մոտենում էկրանային կերպարներին, թե նույն սկզբունքով ես ընտրում ինչ թատրոնինը։ Չէ, վախենալու բան չկա, ու համենայն դեպս նենց եմ կերտում, որ ինձ հիշեն հենց այդ կերտած կերպարով, ու մարդիկ շատ տարբեր են, ինչև էլ ասեցի, որ տարբեր մտածելակերպ, այդ նույն մարդկանց կատեգորիան է, երբ որ ինչ-որ մի պրոյեկտում ես հանդես գալիս, այնտեղ չգիտեմ, կլինես Ալբերտ կամ Պողոս, քեզտեղ ընդեղ սիրում են Ալբերտով։ Մարդիկ կան, որ հիշում են Ալբերտով, բայց ոչ թե անունով, այլ պրոյեկտի անունով են հիշում։ Այդ արդեն լավ է։ Այդ արդեն լավ է, որ պրոյեկտով են հիշում, ասում են, «Էս ինչ պրոյեկտի միջի, էս տղեն ասում ես, հա, օքեյ»։ Դից չի ֆիքսվել ին վրա։ Այսինքն ես իրան նորմալ բացել եմ, նորմալ տվել եմ ու ինքը է տեսել, որ այդ կյանքի մեջ այդ մարդը անցել է, այսինքն այդ պրոյեկտը ինչ որ մի հատ կյանք է։ Կյանքի մեջի մարդն ա եղել։ Ինքը հիշում է այդ կյանքը, որի մեջ կար այդ տղեն։ Ու ինձ չի խանգարում այդ։ Չեմ խանգարել։ Մինչև սերիալում խաղալը թատրոնում արդեն երկար տարիներ է կայր, բայց քեզ դեմքով շատերը չէին ճանաչում, անունով շատերը չէին ճանաչում։ Այս առումով գուցե թատրոնում որպես դերասան շատ ավելի լայն գունապնակ ունես, բայց քեզ ճանաչեցին սերիալից։ Սա քեզ համար վիրավորական է ինչ-որ առումով, թե ոչ։ Չէ, իրականում վիրավորականի բան չկա, դա շատ նորմալ է։ Մենք բոլորս էլ գիտենք, որ թատրոն սիրողները քիչ են։ Քիչ են սիրում թատրոնները։ Իսկ թատրոնը այդ շատ լավ տեղ է։ Թե դերասանի համար, թե մարդու համար։ Հոգեոր թատրոնը ներողություն եմ խնդրում, որ ընդհատում եմ, բայց թատրոնը մեղավորություն ունի, որ թատրոն քիչ են սիրում։ Չէ։ Չէ։ Ուղղակի մեր ժողովուրդը, ոնց ասեմ, սովոր է, երբ որ էկրանից տեսնի, մարդիկ կան, որ ժամանակ չունեն, չեն հասցնում։ Մարդիկ էլ կան, որ ասում են, հա, նայեմ ենք էլի, ախպե։ Այդ մարդիկ, ինչ ասեմ, այդ մի քիչ ցավ է իրականում, որտեղ այդ մարդիկ, որ ասում են, նայում ենք, չէ, դրանով չի սահմանափակվում։ Կան լրիվ ուրիշ բաներ, լրիվ ուրիշ արժեքներ, լրիվ ուրիշ աշխարհ, երբ որ գնում ես թատրոն, դնում ես դու մարդուն լրիվ ուրիշ տեսակ։ Կա ներկայացում, որ ես խաղում եմ ու մարդիկ չեն հավատում, որ ես կարամ այդ կերպարը խաղամ։ Շատ նորմալ է դա։ Շատ նորմալ է։ Ինչու չեն հավատում։ Որովհետև միշտ տեսել են TV-ով, հա, տեսել են հումորային ժանրի մեջ, տեսել են դրամայի ժանրի մեջ ու չեմ պատկերացնի, որ կարա այս տղեն բեմի վրա ասենց ինչ-որ բան խաղա։ Ու այդ ինձ հաճույք է տալիս իրականում, հա, երբ որ ես կարողանում եմ ալբեմից այն ինչ որ չեմ տալիս էկրանից։ Էկրանից պահանջվում է ուրիշ բան, ես տալիս եմ։ Գործունեության սկզբնական էտապում մի փոքր ավելի խիստ էր վերաբերում սերիալներին, չէր նկարահանվում, եկավ էտապ, երբ որոշում փոխեցիր։ Ճիշտ էր որոշում փոխելը։ Միանշանակ ճիշտ էր, որովհետև երբ որ ընդունվեցի կամերային թատրոն, ես ինքս իմ առաջ նպատակ դրեցի, ասացի, որ եթե ես ընդունվեմ թատրոն, ես չպիտի հենց առաջի տարում մտնեմ սերիալ կամ ինչ-որ մի տեղ։ Ես պիտի թատրոնում կրթվեմ։ Ես ուղիղ 3 տարի ոչ միտեղ չեմ նկարվել, որից հետո նոր սկսել եմ նկարվել։ Այսինքն ինձ պետք էր բագաժ, որ ես ունենայի, որ ես տեղս ավելի լցրած լինեի, բեմի հետ արդեն
ձուլված լինեի, որ ես կարողանայի կամերայի դիմաց ինչ-որ բաներ խաղալ կամ ինչ-որ բաներ ասել։ Թատրոնը այդ հնարավորությունը ինձ տվեց։ Ես շնորհակալ եմ թատրոնին ու միշտ տալիս է թատրոնը ինձ այն ինչ որ ինձ պետք է։ Ես էլ թատրոնին, դա ինչ խոսք։ Իսկ էկրանը տալիս է։ Էկրանը իրականում տալիս է ճանաչում, մարդիկ սիրում են, մարդիկ կան չեն սիրում, շատ նորմալ է։ Այդ նույն բանն է, երբ որ մարդ գալիս է թատրոն ներկայացում նայելու ու մարդը որ չի գալիս թատրոն ներկայացում նայելու։ Թատրոնում էլ տենց է, էկրանից սիրում են, կամ սիրում են, կամ չեն սիրում։ Թատրոն գալացողը, երբ որ գալիս է թատրոն, ինքը սիրողն է։ Ինձ չէ, թատրոնը։ Կատեգորիան, մենք ասում։ Women's Club-ում ներկայանալը քեզ ինչ տվեց, որովհետև մի կողմից ամենամասայական նախագծերից մեկն է, մյուս կողմից ամենաքննադատվող նախագծերից մեկն է։ Women's Club-ը առաջին հերթին ինձ տվեց լավ ընկերներ։ Հա, շատ լավ ընկերներ ինձ տվեց։ Ու նաև տվեց հումորային ժանրում ինձ դրսևորելու առիթը։ Ես սիրում եմ այդ ժանրը, ինչ խոսք, ինչ ճիշտն է, ճիշտն է։ Հումորային ժանրը ինձ դուր է գալիս։ Ես գումեմ, որ դա իմն է։ Դրա համար շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր որ ինձ հիշեցին ու կանչեցին կաստինգին Women's Club-ի։ Ու ինձ թվում է մինչև առ այսօր հանդիսատեսին գոհացնում եմ, եթե չէ կարող են ասել մի բան կմտածենք։ Քննադատությանը էդ էլի նույն կատեգորիան է գալիս, որ մարդ կա նայում է, ծիծաղում է։ Լավ էլի, տվեք ես կպատասխանեմ, տվեք ես կպատասխանեմ։ Քննադատողները էլ ոնց ասեմ, նայեք, կան մարդիկ, որ նայում են, ասում են, հա, հումորա ծիծաղում են, չէ՞։ Մարդիկ էլ կան, նայում են, ասում են, բանը, ինչ վուլգար, ինչ բանը։ Մի նայի, ուղղակի մի նայի, եղբայր, քույր, մայր, երեխաներ, երեխաների ծնողներ։ Մենք շատ անգամ ա եղել, որ ասել ենք, որ պետք չի, որ երեխաները նայեն։ Երբ որ հաղորդումը սկսվում ա, այնտեղ սկզբում գրվում ա 16+, հաղորդման ընթացքում գրվում ա 16+, բայց զարմանալի ա մեր ազգի մեջ, երբ որ ինչ-որ մի տեղ եմ գնում, ասենք, արա երեխես մեռնում ա քոմար այդ Women's Club-ում, ախպեր խի, խի ա քո երեխեն նայում, այսքան, նայում Women's Club, մենք երեխու համար չենք անում։ Մենք 18 տարեկանից բարձր մարդկանց, 16 տարեկանից բարձր մարդկանց, ովքեր որ կարողանում են նորմալ դատել, հասկանալ հումորը, հասկանալ գեղեցկությունը, ինչու ոչ, եւ մնացած բաները։ Այսինքն դու քո երեխային թույլ չեր տա նայել Women's Club եւ նմանատիպ ձևաչափի նախագծեր։ Միանշանակ, միանշանակ ես իմ երեխային թույլ չի տա, որովհետեւ երեխաների համար կա հատուկ ալիքներ, որտեղ որ համ կրթում են, համ իրանց համար ուրախ ժամանակ անցնում, երբ ասես գունավոր մուլտիկներ ա գնում, իրանք ասես վառաճքերով նայում են։ Իսկ Women's Club նայել ու ինչ որ մեր խաղացածից ինչ որ մի հատ ռեպլիկ թողնել, այդ ժողովրդն ես իրականում չեմ ընդունում։ Տես, ինչ վերաբերում է 16+ին, հասկանալի է, ի սկզբանե նշվում է, որ նախագիծը երեխաների համար չէ, բայց ինչ վերաբերում է քննադատություններին, որ հաճախ լինում է վուլգար հումոր, երբ որ խոսքը գնում է YouTube-ի մասին, մարդը քեզ փնտրում է, դիտում է եւ ցանկացած պահի կարող ես ասել, որ դու ես ինձ գտել, դիտել, մի դիտիր, բայց երբ խոսքը գնում է հեռուստատեսության մասին, եթերաժամ է լրացվում եւ շատերը ունեն այդ մի քանի ալիքի հնարավորությունը, կամ պետք է նայեն, կամ նա պետք է նայեն, կամ նա պետք է նայեն, այս առումով ականջալուր լինել քննադատություններին, որ հումորը վուլգար է։ Չեմ ասում մանկական չէ, որովհետև նախագիծը մանկական չէ այսպես թե այնպես, բայց այդ վուլգար է, երբեմն չափն անցնում է, սրան ականջալուր լինել պետք չի։ Միանշանակ պետք է, բայց թե կլասիկ հումոր սիրող մարդիկ շատ քիչ են։ Կլասիկ հումոր, իսկ թեթև մի քիչ փոխած կլասիկից ծռված դեպի այս կողմ բոլորը սիրում են։ Ինձ թվում է անգամ դուք սիրում եք տենց հումոր, որովհետև այդ հումորը, եթե հումորից հասկանում եք, էլի, եթե երբ որ ձեզ անեկդոտ են պատմում, դուք ծիծաղում եք, բնականաբար այդ արդեն օքեյ է։
Իսկ վուլգար, չգիտեմ ինչա չափը անցնում ենք, երբեք չափը չենք անցնում։ Երբեք չենք անցնում, որովհետև մենք էլ ենք գիտակցում, չէ՞, որ նայում են մարդիկ։ Հա, հասկացանք հումոր, բայց մենք էլ չենք անցնում։ Թե այդ կարծիքները, այդ քննադատությունները, այդ նույն մարդիկ են, ովքեր որ հումորից չեն հասկանում, ասում են՝ «Վայ, ես ինչ են ասում»։ Այնանք չեն հասկանում հումորից։ Որ հասկանան, ասեն՝ «Շատ օքեյ է, հումոր են անում»։ Երբևէ չի եղել, որ նայես, ասես, այստեղ սահմանն անցանք, ի վերջո կենթանի օրգանիզմը մի անգամ կարող է ճիշտ անել, մի անգամ կարող է սխալ անել։ Հիշեմ։ Երկարելի հիշում։ Չէ, իրականում չի եղել այդպես բան։ Որտեվ, ոնց ասեմ, փորձերի ժամանակ, երբ որ համարներ են խաղում կամ ստորիներ են փորձում, դե բնականաբար մի փոքր լրջկվում ենք, որպեսզի ավելի բաց ենք իրան։ Ու դեմ ընդհանուր թիմը նստած է, աղջիկները, տղերքը, սցենարիստները կան, տեսնում են, որ ասում են, «Էսի չէ, էսի հա, էսի կարա սենց լինի, էսի սենց կարա լինի», որտեղ իրանք կողքից աչք են, երբ որ դու այդ ժամանակ փորձում ես, ոնց ինչ գալիս է, սենց փորձում ես այդ սիտուացիայի մեջ, ամեն ինչ փորձում ես, բայց կողքից երբ որ ասում են, «Չէ, էսի մի քիչ են, չէ, մի քիչ են», բերում ես բալանսի, սենց սիրում, տալ կանում ես, նկարում ես, մատուցում ես հանդիսատեսին։ Զիրոյան Women's Club-ից խոսելիս առաջինը նշեցիր ձեր քեզ բերել շատ լավ ընկերներ։ Իսկ սկզբանե Women's-ում ամեն բան այդքան հարդ չէր ու այնպես այն թիմը, որը կա հիմա, այնպես չի, որ սկզբանե հենց այդպես էր, հա։ Սկզբում մի փոքր խնդիրներ էին լինում համենայն դեպս դաշտում, երբեմն պատտվում էին խոսակցություններ այն մասին, որ խնդիրներ էին լինում, ի՞նչ էտապներ անցակ հասնելու այն ընկերությանը, որը հիմա ձևավորվել է։ Ես երբեք չեմ լսել խնդիրների մասին։ Ինչեր եք դուք լսել, էդի ես կխնդրեմ դուք ինձ ասել, որ ես էլ ձեզ ասեմ, ոչ մի խնդիր չի եղել, արդեն մենք… Իսկ սկզբանը ոչ մի խնդիր չի եղել, իսկ սկզբանը դե բնական է, եթե մարդիկ անում, որ չես ճանաչում, դե նորմալ է, որ սկզբից դուց չես ոնց որ հիմա, բայց շատ նորմալ ես վերաբերվում իրանց, որտեւ իրանք քո կոլեգաներն են, իրանք քո խաղընկերներն են, ու առաջին իսկ օրվանից մինչև առեսօր մեր մոտ ջերմ մթնոլորտ է։ Իսկ թե ինչ եք լսել, մենք կխնդրեմ լսել ձեզ։ Խոսակցությունները իրականում շատ-շատ են ու հենց թիմի անդամներից շատերն էլ խոստովանել են, օրինակ նույն իմ նախագծի մասին կարող եմ խոսել, Լիլին, երբ որ ինձ մոտ հյուր էր, ինքն էլ խոստովանում էր, որ սկզբում ամեն բան այդքան հարդ չէր։ Մեր մոտ ամեն ինչ ինչպես էր հասնում ինֆորմացիան, որ ինչ որ մեկը, օրինակ, նույնիսկ միգուցե անուն չհնչեր, այս մեկը ինչ որ բան ասել, բայց թե ով է, կարող է դա այդ ինֆորմացիան մեզ չհասնի կամ հասնի, արդեն դրանից հետո մենք եզրակացություն ենք անում, այսինքն հիմնականում ուղիղ մեզ հարցերը չեր հնչում կամ ուղիղ այդ բողոքը մեզ չեր հասնում, հասնում էր ինչ որ մեկի միջոցով ժամանակի հետ, ավելի բայց հետո արդածա, բայց դե տես, ամեն դեպքում հարաբերությունների իմաստով ինքը խոստովանում էր, որ այդքան հարդ չէր, լինում էին խնդիրներ եւ այլն։ Բայց հիմա ուզում եմ առադառնալ մի ուրիշ կետի, որը հենց քեզ է վերաբերում, որովհետեւ բնականաբար յուրաքանչյուր մարդ ունի իր ճանապարհը, որը անցել է։ Գրիգը հիմա ձեր թիմում չէ։ Երբ ձեր թիմից դուրս եկավ, Գրիգը հարցազրույցներից մեկում առադարձել է քեզ այդ շփմանը եւ այն հանգամանքին, որ դուք դադարել եք միմյանց հետևել։ Ինչն է պատճառը, հա, որ Գրիգի հետ հարաբերությունները գնացին այլևս չշփվելու։ Ասա, ցավտան, ասա։ Ուրեմն ես բնավորությամբ այն մարդն եմ, որ եթե ինչ-որ մեկի հետ շփվում եմ, հա, ես իրան Instagram-ով պատպիսացա եմ լինում։ Իսկ եթե ես այդ մարդու հետ չեմ շփվում, այլ գործնական հարաբերություն չունեմ, ես հետևելու կարիքը չունեմ։ Իսկ ինչը վերաբերվում է մնացածին, մենք շատ նորմալ հարաբերությունների մեջ ենք, երբեմն ենք ճանասում ենք, ճանլսում ենք, ուղղակի մեր ճանապարհները բաժանվեցին, ինքը գնաց լրիվ ուրիշ կողմ, ես մնացի Women's-ում։ Գրիգը գնաց ուրիշ ճանապարհով, դու մնացիր Women's-ում, բայց արդյոք հնարավոր չի, որ վաղը նորից համագործակցեք, ի վերջո նույն դաշտում եք աշխատում։ Ավելի ջան, ավելի լավ,
Այսինքն յուրաքանչյուր նախագծի ընթացքում հետևում ես մարդկանց, նախագծը ավարտվում է, դադարում ես հետևել այդ մարդկանց, իմ համար կարևոր մարդկանց ես հետևում եմ, իսկ ով իմ համար կարևոր չի, չեմ հետևում։ Ինչու գրիգը անկարևոր դարձավ։ Ինչու անկարևոր դարձավ։ Ես էլ իր հետ գործ չունեի անելու։ Այսինքն ձեզ կապում էր բացառապես գործնական հարաբերություն։ Հա։ Իսկ գործից դուրս մենք հիմա նենց ենք, ոնց որ կանք։ Բարև Գրիգ ջան, բարև, ոնց ես ախպես, լավ դու, շատ օքեյ է։ Գրիգը անդրադարձել էր նաև… Եթե անկեղծ խոսանք, նույնն էլ Պոնչի հետ է եղել։ Ինչի այդ հարցը չեք տալիս, մինչև Women's Club մտնել է, ինչի Պոնչին չէ իր հետևում։ Ժամանակին չենք հետևել մենք իրար, ես ու Պոնչը, բայց երբ որ մենք գնացինք Women's Club, մենք հետևում ենք մինչև իրար առայսօր, ու ասեմ ավելին, շատ ավելի ջերմ հարաբերությունների մեջ ենք, քան այն ժամանակ։ Տես, մի բան է, երբ որ ընկերներ եք լինում, բնթացք կա, եւ հետագայում չեք շփվում, դրանք տարբեր բաներ են։ Մի այլ բան է, որ դու եւ Պոնչը գուցե իրար ճանաչել եք, բայց պրոյեկտի շրջանակում եք մտերմացել եւ սկսել իրար հետևել։ Այսինքն ստացվում է, որ եթե օրինակ հիմա Պոնչը կամ դու դադարեք լինել Women's Club-ում, դու պետք է unfollow անես Պոնչին։ Չէ։ Չէ։ Այ արի խոսենք տարբերության մասին։ Դա տարբերությունը նրանով է, որ ես արդեն Պոնչի հետ 4 տարի ապրում եմ։ Ու Պոնչին ցարազատ մարդ է, Պոնչին ընկեր է։ Տարբերությունը մեծ է, ինձ թվում է։ Հա։ Որովհետև նույն ժամանակ, երբ որ Գրիգն ու Պոնչը իրար հետ էին վիտամին ակումբում, ես դրիվ ուրիշ տեղ էի, չէ՞։ Ես երկուսին էլ ճանաչում եի, նույն ձև, Վումսը մտել, նույն ձև, սոս գնացինք, Գրիգը գնաց, Պոնչը մնաց, սո իմ աշխատանքը Պոնչի հետ էր, աշխատանքի բերումով, հետո աշխատանքից հետո արդեն ինչ-որ հաց ուտել, կոֆե խմել, չէ՞, արդեն ջերմությունը էլ ավելի մեծացավ, ու էլ շատ նորմալ է։ Գրիգը նշել էր, որ իր առաջարկով են քեզ հրավիրել Women's Club, այս առումով շնորհակալության զգացողություն ունես իր հանդեպ, միշտ, թե ոչ։ Միշտ, միշտ, ես հա, միշտ ասել եմ, որ շնորհակալություն Գրիգին, որ հիշեցրել է իմ մասին։ Տեսեք, մենք տենց էլի ասում եմ, այն հարաբերությունները չի եղել, որ հա, ամեն օր իրար տուն կամ չգիտեմ ինչ, կավեն են խաղացել, ինչ-որ պիրիուդա եղել, սենց տեսել ենք, բան տենց, մարդու մեջ տպավորվել ա, տպավորվել եմ, ու հետո երբ որ ասել ա, իր հետ պրիչում եղել ա նաև Գևորգ Ենոքյան, էլի մեր լավ ընկերը, մեր ռեժիսորնա, իրանք են պրոդյուսերին ասել ու զանգել են ինձ, ես միանշանակ, ես երբեք չեմ հերքում այդ փաստը, երբեք, չպիտի հերքես այն, ինչը որ ճիշտն է, ոնց, բա պարզ մաքուր ապրել ուր մնաց, որ պիտի ասենք Գրիգն ասել, որ ես գամ Women's Club, ես վրամ ասեմ, բա չէ գիտեք ինչ կա, ինձ գիտեք բան արեցին, չէ աղբեր, Գրիգն ա ինձ հիշել, Գևորգ Ենոքյանի հետ առաջարկել են ու ինձ զանգել են, ես էլ առաջարկը չեմ մերժել բնականաբար, ու ես շնորհակալ եմ միշտ այդ հարցով։ Զիրոյան, հետաքրքիր է, ի՞նչ հատկանիշներ են քեզ պետք ընկերություն անելու համար, որովհետև տես նույն հարթակն է ստեղծվում Գրիգի հետ, էլ օրինակ մոտ 1 տարի կամ 1.5 տարի ճանապարհ էի անցել, մինչև իր նախագիծը լքել, այսինքն դա 1 ամիս չէր, բավականին երկար ժամանակ էր, որի ընթացքում կարող էր արդեն ձևավորվել ընկերություն կամ ոչ։ Եթե հիմա Գրիգին նաև հանգիստ թողնենք ու անդրադառնանք քեզ որպես մարդ, հա, ի՞նչ հատկանիշներ են քեզ պետք ընկերություն անելու համար։ Խոսքս տղաների մասին ասեմ, առաջին հերթին մարդ լինեն, այդ արտահայտությունը ես շատ եմ օգտագործում, ճիշտ տղա լինել, ճիշտ տղան բացատրեմ ինչի, որ հետո հարց չառաջանա, որ թե նեղության, թե լենության ժամանակ են, որ ամեն հարցում իրանք քո կողքն են, անկախ ամեն ինչից, տենց ընկերներ ես կարելի ձեռքերի վրա հաշվել, մատների վրա հաշվել, շատ քիչ են, ու դրա համար էլ տենց պինդ է,
ազնվություն։ Ես շատ մաքուր եմ, ու շատ պարզ եմ։ Ես ուղիղ խոսացող եմ, շուտ բռնկվող եմ։ Իսկ իմ ընկերները, շնորհակալություն իմ ընկերներին, ովքեր որ իմ կողքին են, հուսամ իրենց հուսախապ չեմ անում որպես ընկեր, ու այդ ֆորասմեն Զիլյանը մեր ընկերն է, իզուր չեն ասում։ Իսկ այդ բռնկում բնավորությունը քեզ խանգարում է։ Չէ, մտավորապես չի խանգարում, որովհետև այդ լինումը գիտեք երբ, այն որ պետք է արդեն ստեղ լինի, այն միջերին որս կարմրում է, կարմրում, պետք է ստեղ լինի, բայց հենց որ այդպես չի հանդիպել, հասցնեմ ինձ ստեղ։ Չէ, չեք տեսել հլը ինձ, չեք էլ տեսնա։ Կարողանում ես տիրապետել։ Իհարկե, անգամ տոմը չեն տեսել այդ վիճակով ինձ, որ ես կարամ տենց բռնկվեմ, բայց տղեր կան, որ տեսել են։ Այդ պահ կա, որ տրակում է, դա տղեր կիմանան, ընկերներս կիմանան, որից մեկը, որ հիմա Ամերիկայում է, Վահագս, ախպերս։ Զիրոյան, Women's Club-ից հետո բոլոր ակտիվացավ նաև սոցիալական մեդիայում, դու էլ Women's Club-ում խաղալուց հետո սկսեցիր սոցիալական մեդիայում ավելի ակտիվություն ցուցաբերել, որովհետև այդ դաշտը կարծես քոնը չէ, ու հաճախ ներկայանում ես հենց ավելի հումորային հոլովակներով, սթորիներով եւ այլն, բայց այդ հումորի մեջ կարծես փորձես թաքցնել Վահեին։ Սա հաջորդ կադրը սկսում ասեղ կապուտ, այլի։ Այդ հումորի մեջ կարծես փորձես թաքցնել քո իրական տեսակը, որը մի փոքր ավելի զգացմունքային է եւ ամեն ինչին այդպես ծաղրանքով չի վերաբերում, ինչպես են կերպարը, որը ներկայանում է լսարանին։ Մարդիկ սիրում են ճաղը, ակտիվ բան, ինչ-որ ինձ։ Դրա համար փորձում եմ մարդկանց համար ինչ-որ բաներ անել, որոնք որ կհետևեն, ուրախանան, ինչ-որ չէ, նաեւ կլսեն։ Թե չէ իրականում ինչը որ ես կամ, այտենց որ անեմ, կարող ասեմ, լավ է, սովա։ Ծանր ես շատ։ Հա։ Այդ ծանրությունը ինչով է դրսևորվում, որ դու քեզ ծանր ես համարում։ Ուղղակի, այտենց ինչ որ բան չի տալիս, որ ես այտենց չգիտեմ, ոնց ասեմ, քաշս էլ ինչի որ ասեմ ծանր։ Բայց չեմ կարող ասեմ ծանր պահելու, ասեմ։ Լավ, այսպես ձևակերպեմ հարցս, բնավորությունդ բարդ է, թե ուղղակի զգացմունքային ես շատ։ Բարդ զգացմունքային։ Այդ զգացմունքայնությունը իմիջիայլոց շատ քիչ դեպքերում, բայց արտահայտվում է սոցիալական մեդիայում։ Օրինակ, երբ Արան Մարտիրոսյան հարցազրույց էր տվել իմ գործընկերուհուն Հրաչուհի Ութմազյանին, այնտեղ շատ զգացմունքային մի արտահայտություն էր արել, երբ ուզում է, երբեմն զգացմունքների պորտկում է լինում իր մոտ, ուզում է վերադառնալ սիրելիի մոտ, հետո ասում է՝ «Դե լավ, քշի տուն»։ Դու այդ կտորը ասում ես, նայում եմ հայելու մեջ, նոր եմ ասում։ Պսես նայում ես հայելու մեջ, ուզում ես՝ «Արա, ախպեր, քշի տուն»։ Հա, քշել տունը ճիշտ է։ Դու դրանից հետո ժամանակ առ ժամանակ սթորիներ էիր անում եւ գրում էիր «քշի տուն»։ Օգշում է տուն։ Հա։ Դժվար է տապեր ապրում աթորում։ Դժվարություն, այդ որն է, տվեք ինձ դժվարություն եվ ես հաղթահարեմ։ Շատ է դա կապեցին Ինա Խոջամիրյանի հետ, որովհետև այդ շրջանում արդեն խոսակցություններն էին, որ բաժանվել եք։ Այդ էտապում քո զգացմունքները իրականում կապված էին Ինայի հետ, այդ քշի տուն արտահայտությունը կապված էր Ինայի մոտ վերադառնալու ցանկությամբ։ Չէ, ծովը տանում, չէ, քշի տուն այդ լրիվ իմն է, քշի տունը ոչ մեկին չի վերաբերում, բաց ինձ։ Բայց սոցիալական մեդիայում էր, արդեն հանրային էր։ Լավ էր։ Տես, նշում ես։ Կարայի նման ինչ-որ մեկը, որ նայի, ասի, ինչ-որ տեղ ուզենա գրել, ասի, որ ես տղը ճիշտ ասում, սյոթիկի քշեմ տում։ Եթե ինչ-որ մեկի հետ կապել է, դա սխալ է։ Բայց դա գիտես ոնց է, որ ասես, քշում ես, հա, մեկ-մեկ էտի նայի, էլի, լուրջ։ Դե որ ասես, գիշերը հոգնած, ասես, գործից հետո նկարահանում, փորձ, ներկայացում, ասես բուրը նորից հետո գնում ես, մեկ ասես կարմի լույսի տակ կանգնում, ասես բան, ասես երաշխություն, ասես ու մտածում հաջորդ օրը, արա հաջորդ օրը սյուն կանգնում ես, այ քշի տուն է։ Զիրան, իդեպ Ինայի հետ հարաբերությունների մասն էլ, հա, դու միշտ նշում փակվեց, դու միշտ ճիշտ դնում
Դու միշտ նշում ես, որ չես սիրում, երբ քո անձնական կյանքը հանրային է լինում, եւ յուրաքանչյուր մարդ բնականաբար իրավունք ունի իր անձնական կյանքը փակ պահելու, բայց եղավ էտապ, երբ հենց դու եւ Ինան, հա, սոցիալական մեդիայի ակտիվությամբ նպաստեցիք, որպեսզի քննարկումները ձեր անձնական կյանքի հետ կապված շատանան։ Չես կարծում, որ այս առումով հենց դու քարթակ տվեցիք, որ մարդիկ խոսեն ձեր անձնականի մասին, ու դրանից հետո ասել, օ, դա իմ անձնականն է, մի անդրադարձեք, ինչ որ առումով արդար չէր, որովհետև դուք էիք հարթակ տվել, որ մարդիկ խոսեն։ Նկարվում ես TV-ով, վերևում ես, բեմի վրա խաղում ես, այնպես մարդիկ նայում են, ճանաչում են, սիրում են, այնպես ուզում են քո մասին իմանան։ Հա, բայց խի էլի, խի։ Օրինակ հիմա ես էի, ու ես ասպարեզում չէի։ Հիմա նույն կյանքը ապրել էի, նույն կյանքը, այս ասպարեզը հանած։ Ու ինչ էր հետաքրքիր։ Դե բնականաբար հանրային մարդկանց աշխատանքի բացասական կողմը երբ թե հենց դա է։ Կներեք, որ մենք բանը ամեն օր կլինի, ամեն շաբաթ TV-ների ձեր ընտանիքներում ենք, կներեք, դա մեր աշխատանքն է։ Մենք էլ դրանով ենք գումար վաստակում, ու մենք էլ իրավունք ունենք ապրելու ոնց որ դուք։ Չէ՞ որ գնաք ինչ-որ միտեղ, չգիտեմ, ձեր երեխու հետ կլինի, կամ չգիտեմ ինչ, ֆոտո անեք, գցեք, դա շատ օքեյ է այդի, շատ օքեյ է։ Բայց հիմա ես ասենք իմ երեխու հետ գնամ, ֆոտո անեմ, գցեմ, հլա տեսեք, հա ինչ, ինչ, հլա տեսեք։ Հանրային լինելը ինչքանով է այս առումով քեզ խանգարում կամ գուցե կաշկանդում։ Ոչ խանգարում է, ոչ էլ կաշկանդում է, ուղղակի ես այդ սովորական մարդ եմ, բոլորի պես, ով սիրում է իր մասնագիտությունը, ու փորձում է հանդիսատես շատ լավ լույսերն է տարան։ Ոչինչ առանց լույս, ջանդամ, հեռախոսի լույսը միացրա։ Դուբլ երկու։ Հանրային լինելը քեզ որքանով է խանգարում, որքանով ես հաշտ այդ հանրային լինելու հետ։ Ինքանով է խանգարում, որ չեմ կարողանում այն ամեն ինչ, ինչը որ անում են ոչ հանրային մարդիկ։ Ինքանով է լավ, որ ճանաչում են, սիրում են, հարգում են, մերսի իրանց։ Կաշկանդված ես այս առումով։ Հա, այնպես մեկ-մեկ լնում է։ Ես ասեմ, որ բա հաճույք եմ ստանում, երբ որ չեն ճանաչում ու կանգնած եմ հերթի մեջ, ու սպասում գլուխս տեղ, թե եթե հերթս գա, ինչ-որ բան վերցնեմ կամ անեմ, գնամ։ Երբ գնում ես, արտերկիր կյանքիդ վաճը փոխվում է։ Չէ, տեմպն է օրագանում, չգիտեմ ինչի, տեմպն է օրագանում, մի լուրջ ուզում եմ ընդեղի տեմպը ստեղ լինի, ուղղակի ժամերն է քիչ, չեմ ասում։ Արտերկրում շատանում է ժամերը։ Դե հա, տենց գնում ես, շատ արագ է լինում այդ ամեն ինչը, մեծ ստեղ հլում ասենց, Եթե անդրադառնանք քո խաղաոճին, այս տարիների ընթացքում քո խաղաոճը ո՞նց է փոխվել ըստ քեզ։ Խաղաոճ չի փոխվել, ավելի շատ ավելացել է։ Խաղաոճին տարբեր ոճեր ավելացել, ու այդ ավելի լավ է, լավ անդրադառնում իմ վրա։ Դու քեզ բազմաժանր դերասան համարում ես։ Դու զրից էլ ասենք ես։ Չէ, դու քո աչքով վերլուծում ես, չէ՞, քեզ հասկանում ես, որ այս ուղությամբ պետք է մի քիչ ավելի շատ աշխատել, այս ուղությամբ պետք է մի քիչ ինչ-որ բան։ Դա միշտ է տենց, դա միշտ է տենց, բոլոր կատեգորիաների մեջ միշտ քո վրա աշխատես, կապչում, չես կարա կանգնես, հենց կանգնեցիր, չէ՞, ուրեմն բրցել այլ չես կարա, դու սպառեցիր արդեն, չէ՞, պետք է աշխատես, պետք է աշխատես, բազմաժանը, հա, լինում է էտապներ, երբ սպառված ես զգում քեզ։ Չի եղել էլ այդպես, բա։ Լի չի եղել այդպես, բա։ Չէ, լավա, լավա, թու լավա, տեմպը պահում եմ։ Այդ տեմպը նաև եմ ընկերներն եմ պահում, հա։ Այդ անդատը չպումը, շպումը, քիմիան, քիմիան, անդատ ինչ-որ բաներ խոսալ, ինչ-որ բաներից, կինոներից կլինի, ներկայացումից կլինի, հա, տեմպի մեջ ես մնում եմ։ Իսկ ոլորտից նեղանալու էտապներ ունեցել ես։ Դեկուզ նույն են ժամանակ, երբ որ դու ինչ-որ գործ ես անում, բայց քո կյանքն է քննարկվում։ Հա, եղել է, եղել է, պենց պիրիոդ եղել է, բայց դե անցնում է, էլի։ Այդպես չի լինում, որ հասկանաս, որ ուզում ես թողնել ամեն ինչ, որ քեզ էլ հանգիստ թողնեն։
Չէ, ինչի՞ թողաս, ոնց դու քո սիրած մասնագիտությունը կթողաս, ռադի։ Չէ, ուղղակի փորձի դրա վրա անցնել։ Որպես դերասան, ինչ ոճով կներկայանաս, ինչպես կհակնվես, նրան ուշադրություն դարձնում ես, թե այդ են հարցը չի, որին մեծ ուշադրություն կդարձնես։ Սենց կարևոր չէ էկրանին ինչ տեսքով ես։ Չէ, էկրանին բալիբամ, էկրանին բնականաբար համապատասխան հագուստ, իսկ էկրանից դուրս բնականաբար համապատասխան մի քիչ ելքին մոտ հագուստ էր, էլի։ Չեմ կարող ուսս բաց, ինձ շոր հագնեմ, էլի, ես կամ ասս բաց, ես։ Ես չեմ կարող հագնեմ։ Բայց դե բեմականը բնականաբար պիտի լինի իր տեղը, իսկ քաղաքացիական կյանքում քաղաքացիական հագուստով։ Իսկ կան սահմանափակումներ, որ այ էկրանին չես անի, որովհետև քո ոճին հոգեհարազատ չի։ Հագուստի մասին է խոսքը։ Չէ, որովհետև ավել եմ։ Երևի տեսած կլինեք։ Աղջկա ժողովուրդ հակել եմ, ներողություն արտահայտությանս դուրս եկել եմ բեմը արտակ, այդ իմ աշխատանքն է։ Բանը անում էլի։ Չէ, դուրս եկել եմ, չէ։ Չես կաշկանդվում, չէ, հաստատ չէ անի։ Ձիրան, հիմա անցնում ենք մեր հաղորդման երկրորդ փուլին, ես քեզ տալիս եմ բլից հարցեր, դու ինձ տալիս ես արագ ու անկեղծ պատասխաններ։ Okay. Հագուստի հետ կապված են քո սիրած թեման է։ Okay. Որն է եղել ամենաթանկ գնումդ։ 18-19000 դրամ։ Ինչ ես գնել։ Սվիտեր։ Որն է եղել ամենաէժան գնումդ։ 3000 դրամ։ Ինչ ես գնել։ Նասկի։ 3000 դրամով։ Հա։ Ավելի էժան։ Հա։ 500 դրամ։ Չէ, նեն չի, որ ես եմ սահմանափակում, բայց եթե ամենաթանկ գնումդ։ Բավարնա։ Բան շապաները որ բան է իրամ, ինչպես 25-30։ Մամուլ։ Լուիզա, ասա որն է եղել Զիրանի ամենաթանկ գնումը։ Ամենաթանկը չգիտեմ, բայց հերթական բաներից որպես 19-ից բաց է որ հիմա ասեց, ու դա նա 30000-ով ֆունկա։ Ապրես լույսես։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Չէ։ Աղջկա հագուստի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Նիժնի բիլյո։ Որն է եղել քո ամենաաբսուրդային գնումը։ Չի եղել։ Եղել է ինչ-որ էտապ, երբ գնումներդ չեն համապատասխանել գրպանիդ։ Չէ։ Չէ։ Միշտ համապատասխան է եղել։ Ունես սիրելի բրենդ։ Հա, ասեմ։ Իհարկե։ Ազարա։ Ամսական որքան գումար ես տրամադրում հագուստի համար։ Լույզի, ասած, մաքսիմ 100000 դրամ։ Եթերային հագուստի համար ես ավելի շատ գումար ծախսում, թե այն հագուստի համար, որ առօրյայում կրում ես։ Չէ, իրականում եթերայինի համար, շատ եթերայինի համար, որ ավելի գեղեցիկ լինի։ Որտեւ լինում է, որ նկարաններ ժամանակ գնում եմ ինչ-որ շոր եմ վերցնում, որ հետո պիտի հետ տանենք տան, ասած հագնում եմ, մեր երեխեքը ասում են։ Լավնա, լավնա, վեկերս, նայում եմ գինը, ասում եմ, օքեյ, կվեկալեմ։ Ո՞տես վերցնում։ Այս ջինսը տենց եմ վերցրել։ Ոչ մի ջինսը։ Ամեն հաղորդման ես 5000 շոր առնում եմ, էլ երեխեքի շնորհիվ։ Ասում են, լավնա, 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 ասում եմ, լավ, լավ, կառնեմ, կառնեմ, կառնեմ։ Բայց երեխեքն են ինձ նվեր արել, ասեմ, դա էլ ասեմ, իմացեք։ Եթե լասեմ մի ռոպե, ես կասեմ դրա մասին, երբ որ նկարների ժամանակ մի հատ շորտ է սա, հավանեցի, չկա մոտս է, հիմա տղա ենք, լինում է, որ մեր մոտ էլ փող չի լինում, որ ասի շատ լավնա, շատ լավնա, երեխեքն ասին շատ լավնա, ուրսուցը որ մտածում հետի տանեմ, հետի հաստատ տանելու են, էլ որ եկի որ վավերջ երեխեքը կասեց արեն, ես քեզ, ասի, այո, ես ունեցա այդ շալվարը, ապրեք։ Որպես կոլեգա կարան է դիմանում։ Հա, ո՞նց է Լուիզը։ Ինքը ավելի քան գնումներ էր ապրել։ Ես հասկացա, որ իմ միջի այլոց պատասխանեց։ Հա։ Նվեր արել, բայց ինքը եղել է բարձր։ Պրոստե նորմալանում էր, որ չի խոսքը։ Դե իմ ասենա խոսքը, կամ ձեր գրպանից ծախսած գումարը։ Նորից եմ հարց տալիս, որն է եղել ամենաթանկ գնումը։ Լուիզա Ներսիսյանը թույլ չի տա, որ ստաս։ Մամայի մեքենան։ Մայրիկիդ հետ շատ կապված ես, չէ՞։ Ահավոր, ահավոր։ Մաման իմ կեսն է։ Նշում ես, որ մաման իմ կեսն է։ Սովորաբար տղաները ասենց ավելի փակ են լինում։ Դու ո՞նց ես մամայի հետ կիսվում ես, թե Ամենից չի որ կիսվում եմ։
չես կարող ամեն բան կիսվես։ Ինչքան էլ որ քո կեսն է, ինչքան էլ որ քո մայրն է։ Հա՞։ Չես կարող էլի, այն բաներ կա, որ դիրանը չի կոննա։ Կոննա ու կարող է փոքր աղբորին տա։ Հա իր հետ ամեն բան։ Հա։ Յուրաքանչյուր մարդ սկսում է իր ընտանիքից։ Դա հենց մայրիկից է տա եկել, որ դուք այդքան կապված եք իրար հետ։ Ոչ միայն մայրիկից, պապայից, մամայից, երկու ախպերներից, ընտանիքից հենց։ Պետք է առանձնացնել։ Դե երկու եղբայրները ձևավորվել եք ի վերջո ձեր ծնողների մոդելով։ Նա ծնողներից։ Ծնողներից պետք է առանձնացնել։ Համ հայր իր տեղն ունի, համ մայրը։ Իսկ հայրիկիդ համար տենց թանգնում արել ես։ Պապայի համար պապային հա թազա հեռախոս։ Ես ինչպես հասկացա։ Պապան չի քշում։ Ես ինչպես հասկացա, դու ավելի շատ նվերների համար ես գումար ծախսում, քան ինքդ քեզ համար։ Հա։ Հենց ընտանիքիդ համար թե առհասարակ այդպեսին ես։ Առհասարակ այդպեսին եմ։ Սիրոյան, շնորհակալ եմ շատ։ Հիմա անցնում ենք հաղորդման երրորդ փուլին, մինչև այդ քեզ նվեր քարտ ունեմ մեր գործընկեր Art Cosmet Aesthetic Բժշկության կենտրոնի կողմից, կարող ես օգտվել, եթե հետաքրքրի։ Շատ երիտասարդների համար ակնեն իսկական գլխացավանք է, քանի որ երբեմն ակնեի բուժումից հետո էլ խնդիրները չեն լուծվում, առաջանում է հետակնեի շրջանը, որը ենթադրում է մաշկի անհարթություններ եւ հետքեր։ Թե այս պարագայում ինչ պետք է անել, մեզ կուղորթի Art Cosmet Aesthetic Բժշկության կենտրոնի մասնագետ բժիշկ Մելանիա Բարսեղյանը։ Տիկին Մելանիա, կպատմեք, թե ինչ է իրենից ներկայացնում հետակնեի շրջանը եւ ինչ խնդիրներ են առաջ գալիս այս պարագայում։ Ցավոք, սրտի ակնեն միշտ չէ, որ առանց հետքերի է լավանում, եւ շատ հաճախ ուշացած դեպքերում եւ ոչ ճիշտ բուժման դեպքերում, ոչ ճիշտ ժամկետներում բուժման կազմակերպման դեպքերում առաջանում են պոստակնե խնդիրներ, դրանք իրենցից ներկայացնում են ակնեի բորբոքային ցանային էլեմենտների տեղում զարգացած մաշկի դեստրուկտիվ փոփոխություններ կամ ատրոֆիկ կամ հիպերտրոֆիկ սպիեր։ Բավական համբերատարություն է պահանջում պոստակնեի բուժումը։ Ակնեի բորբոքային պրոցեսը ավարտվելուց հետո մաշկի վրա մնացած կանգային բծերը վերացնել կարելի է խնամքի պրոցեդուրաների, պիլինգների կամ ինյեկցիաների միջոցով։ Սակայն ցավոք ակնեից հետո մնացած խորը փոսիկները կամ մաշկի մակերեսից բարձր հիպերտրոֆիկ սպիերը ինյեկցիաների միջոցով վերացնել կամ խնամքի պրոցեդուրաների միջոցով վերացնել հնարավոր չէ։ Եվ այստեղ է, որ մեզ օգնության են գալիս լազերային տեխնոլոգիաները, մասնավորապես Erbium-ային լազերի շնորի, օրինակ մենք կարողանում ենք հղկել մաշկի մակերեսը և հարթեցնել ատրոֆիկ կամ հիպերտրոֆիկ սպիերը, որոնք ամենադժվար բուժման ենթարկվող պոստակնե վիճակներն են համարվում։ Ինյեկցիաների միջոցով կամ որևէ խնամքի պրոցեդուրայի միջոցով դրանք հաղթահարել հնարավոր չի։ Եվ միայն լազերային տեխնոլոգիաների միջոցով է, որ կարողանում ենք այդ խնդիրները հասցնել վերջնական լուծման։ Erbium-ային լազերի առավելությունը էսթետիկ բժշկության ոլորտում առկա մյուս լազերների համեմատ այն է, որ չունի սեզոնային սահմանափակում և գրեթե հակացություն չունի, եթե իհարկե լազերային տեխնոլոգիան օգտագործվում է ըստ ուղեցույցի և ըստ ցուցումների։ Ուզում եմ նշել, որ նույնիսկ լազերային տեխնոլոգիայի միջոցով պոստակնե սպիերի բուժումը համառություն է պահանջում։ Եվ 1-2 պրոցեդուրայի միջոցով կարողանալ լիարժեք բուժել պոստակնե վիճակները հնարավոր չի լինում։ Սրանք մի քանի կրկնվող պրոցեդուրաների շարք պետք է լինի։ Որոնք են ամենաշատ թույլ տրվող սխալները հետակնեի շրջանում։ Ամենամեծ սխալը, որ թույլ է տրվում պացիենտների կողմից, դա կործված ժամանակն է, երբ սպասում են, որ միգուցե ինքն իրեն կլավանան հետքերը։ Բայց սպիերի բուժման դեպքում շատ կարևոր է, որպեսզի բաց չթողնվի այն շրջանը, երբ սպիերը դեռ համարվում են թարմ սպիեր։ Ես ուզում եմ նշել, որ միշտ չէ, որ միայն մեկ մեթոդի օգնությամբ հնարավոր է լինում պոստակնե հետքերի բուժումը հասցնել վերջնական հանգուցալուծման։ Շատ հաճախ նույնիսկ լազերային միջամտությունները բավարար չեն լինում և պետք է լինում զուգակցել կամ կոմբինացնել ապարատային մեթոդը ինյեկցիոն որոշ մեթոդներ հետ, քիմիական պիլինգների որոշ տեսակների հետ, որպիսի բուժման արդյունավետությունը բարձրացնել և ժամկետները կրճատել։
Պոստակների բուժման սխեմաներում մենք առաջարկում ենք և ապարատային մեթոդներ, և ինյեկցիոն մեթոդներ, և խնամքի բազմաթիվ մեթոդներ, որոնք շատ հաճախ իրար հետ կոմբինացնելուց, իրար հետ զուգակցելուց տալիս են շատ ավելի լավ արդյունք։ Ես ուզում եմ նշեմ նաև, որ երբ որ մեկ մեթոդի բազմաթիվ կրկնություններ են լինում, հասցնում են իհայտ գալ նաև կողմնակի ազդեցությունները, բայց երբ որ մի քանի մեթոդներ կոմբինացվում են, բազմաթիվ կրկնումների կարիք չի լինում և ոչ մի մեթոդի կողմնակի ազդեցությունը չի հասցնում դրսևորվել։ Սա, կարծում եմ, բազմամեթոդային բուժման առավելություններից մեկն է հանդիսանում։ Եվ ուրախ եմ տեղեկացնել, որ մեր կլինիկայում օգտագործվում են պոստակների բուժման այս բոլոր հնարավոր մեթոդները, և պիլինգները, և ինյեկցիոն մեթոդները, և լազերային տեխնոլոգիաները, և խնամքի պրոցեդուրաները, և կարողանում ենք հասնել նրան, որ բավականին ծանր վիճակում գտնվող պոստակն է հետքերը, ի վերջո հասցնում ենք հանգուցալուծման։ Շնորհակալ եմ շատ։ Դե ինչ, մենք հասկացանք, որ հետակնային եւս բավականին լուրջ եւ երկարատև բուժում պահանջող խնդիր է, սակայն այն անլուծելի չէ, եթե դուք ունեք համբերություն եւ ցանկություն խնդիրը լուծելու։ Երրորդ փուլ։ Այս փուլում ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարներ, դեմքերը փակ, դու ասում ես քո կարծիքը լուքերի մասին։ Շատ օքե է, Մայկա, տաբատը ջինսը, սումը չկեն հեռախոսի համար, որը չի օգտագործվում դրա համար, հեռախոսը պահվում է ձեռքում, զարդեր, երկար մազ։ Իմ համար օքե է, որ սենց մարդ տենամ, բայց իմ համար օքե չի, որ իմ կողքը տենամ։ Շատ լավն է, ընտիր, ասում ավելին, հաճելի կլիներ նմանատիպ հագուստով, ինչ-որ մեկի իմ կողքը քայլեր։ Կոժի շալվար, ռոզվի, կանաչ սվիտեր։ Չէ, իմ պատասխանը ոչ, այս հագուստով չէ։ Գունային համադրությունը չէ, դուրս չեկավ։ Հա, հա, ինձ դուրս չեկավ գունայինը, տարենք ոչ է բան։ Սա լավն է այս սևը, սևի մեջ, սև սպիտակ, նամ, ոկե։ Շալվար, որը դառնում է շորտիկ, կարա լինի, բայց ինձ թվում է այս առօրյայի չի։ Ես պաս ես հարցով, ահա, բիջակ, աղջկա վրա ես շոտ եմ սիրում, այո, ես ասպում այո սրան։ Չէ, այս բաները ինձ խանգարումա, թևերը, հա, թևերը, ես չէ, թևերը չէ, սենց ես էլ եմ հակտվում, կարող ես եմ, չէ, ես չեմ։ Աղջիկա։ Հաջապը։ Ու կոշիկները լավն է, լավն է կոշիկները, որ համարն է հագնում։ Ուզում ես կողանաս։ Պայուսակնում է լավը, վիճակը լավն է, Մադոննայի։ Միայն Մադոննային ճանաչեցիր, թե մինչև այս էլի եղել էին մարդիկ, որոնք ճանաչելի։ Կայն, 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 այս շատ, շատ կայֆն է, բոթասները լավն է, պիջակը լավն է, շալվար շատ լավն է, թույն։ Չէ, դուրս չեկավ, սենց ես չէ, դե իրանց ոչ նա, Լիլիթի ու Վահրամի, իրանք կիմանան։ Լիլիթն ու Վահրամը չեն։ Բավա, վայ, հասկացա, չէ, էլ չկա։ Մի քանի բան։ Կարծիք չասեցիք վերջին դուք իմաստը։ Օքե, իմ համար ես չէ, կարա լինի, թող տենց մարդիկ հագնեն, բայց իմ կողքի կանգնածը հաստատ չէ։ Ընթացքում նկատեցի, որ մեկ երկու լուկ կար, որտեղ հագուստը մի փոքր բացություն ուներ, նշեցիր, որ չէր ցանկանա, որ քո կողքի աղջիկը այդպես հագնվեր, չես սիրում բաց հագուստ աղջիկա վրա։ Ճաշակով բացը շատ սիրում, հա, ու կընդունեմ։ Իմ համար ճաշակով սխալ չհասկանաք, դուք էլ եք շատ ճաշակով հագնված, իմ համար ճաշակով, որտեվ իմ ճաշակը կարող ձեր ճաշակի չի ամենքնի։ Այսինքն ամեն դեպքում կա որոշակի սահման, որ այդ սահմանը… Իհարկե, իհարկե, սահմաններա, որ պտի գծվի։ Շնորհակալ եմ շատ, հիմա անցնում ենք հաղորդման վերջին փուլին, և դու առանձնացնում ես հայկական շոու բիզնեսի երեք ամենավոճային մարդկանց քո կարծիքով, ովքեր են նրանք։
Աղջիկ տղա կապ չունի։ Ոչ։ Լուիզաս։ Նարամ սարտեն։ Նաև առանձնատնես, ում ոչի մեջ հատկապես ինչն ես սիրում։ Լուիզի ոչի մեջ, իրա տարբերվող լինելը, տարբեր ոչերի մեջ կա, ինքը տարբեր ոչերում կարա լինի ու գժականա։ Ռաֆայել Իրանոսյան, Ավետ Բարսեղյան, երկուսի մոտ էլ կա անգլիական ոճը, որը որ ես շատ եմ սիրում։ Այդ կոստյումը 3 կտորից բաղկացած ու գլխարկները։ Անգլիական ոճը ես շատ եմ սիրում։ Բայց հետաքրքիր է, որ գրեթե չես կիրառում։ Չեք տեսնում։ Դա չեմ նկարում գցում։ Դրա համար չեք տեսնում։ Ինչու՞։ Բայց ինչի՞ տենակ։ Չէ՞ որ դա իմ անձնականն է։ Վահեի, տեսակ վերջում արամություն էի անում։ Ինչ հասիր, գժվում է, էլի, ինչ հասիր, բակի պրծի քանի շուտա։ Զիրոյանի ոճի մասին ամեն ինչ չէ, որ կարող ենք իմանալ, քանի որ ոճը ևս նրա անձնականն էր։ Դե ինչ, այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալ եմ։ Ձեզ մերսի։ Bye.